հանուն հոր և որդվո և հոգվույն սրբո ամեն։ Արդ ինչ որ աստված միացրեց, մարդը թող երբևէ չբաժանի։ Սովորական մի օր էր, սիրելիներ, երբ Հիսուս իր քարոշչությունը ավարտեց խոսելով անհիշաչար և աններող մարդկանց մասին, հանկարծ փարիսեցիներ ոմանք մոտեցան և Հիսուսին հարցրեցին. Օրինարով որևէ որ մեկը առանց պատճառի իր կնոջը ազատ արձակի, բաժանվի իր կնոջից։ Հիսուս պատասխան ասելով չեք կարդացել Սուրբ գրքում, որ Աստված սկզբից արևեք ստեղծեց մարդուն և այդ պատճառով տղամարդը պիտի հորն ու մորը իր կնոջը միանա և երկուսով մեկ մարմին լինեն։ Փարիսեցիները հակադարձեցին, իսկ ինչու Մովսեսը մեզ արձակման թղթի հնարավորություն տվեց, որ կարող ենք թուղթը գրել, տալ ու բաժանվել։ Եվ Հիսուս ասում է, որ ձեր խստասրտության պատճառով, այսինքն ձեր չհանդուրժելու պատճառով, ձեր չներելու պատճառով, և հիշեցնում է, որ ինչ որ Աստված միացրեց, մարդը երբեք չի կարող բաժանել։ Յուրաքանչյուր մարդ, երբ որ իր գործը սկսում է, իր մտածումները, շինարարությունը, տունը, որ պիտի կառուցի, ամենից կարևոր գործոնը հիմքն է։ Եթե հիմքը ամուր չէ, տունը երբեք չի կարող կանգուն մնալ։ Հիսուս մեզ ժայռերի վրա հնարավորություն տվեց, այսինքն հավատքի, հույսի, սիրո վրա կառուցել մեր տունը։ Բայց մենք սիրո փոխարեն վերցրեցինք և ավազի վրա կառուցեցինք մեր տունը։ Եվ այդ է պատճառը, որ ամեն օր տարեց տարի մեր կյանքի մեջ ամուսնալուծությունները, բաժանումները շատանում են աշխարհի մեջ, և շատ հաճախ էլ ոմանք մայրերը, հատկապես կանայք, ձգտում են միայնակ մայրեր լինել այս աշխարհի մեջ, հոգսերից, դժվարությունից կամ որևէ մեկի իշխանության տակից ազատ լինելու։ Բայց Աստված ասում է, որ սկզբից այդպես չէր։ Մարդը չէր կարող բաժանվել, որովհետև մարդուն միացնողը Աստված էր։ Եվ քանի որ մարդը ինքը չհասկացավ խորհուրդը ընտանիքի, ամուսնության, որ ամեն ինչի մեջ կարևորը սերն է, և եթե սերը կա, սիրով ապրում ես, ոչ մի կարիք չկա առանց պատճառի կամ քո խստասրտության պատճառով որևէ մեկից հրաժարվես այս աշխարհի մեջ։ Բայց ինչու թույլ տվեց Աստված մեր կյանքի մեջ բաժանությունները։ Եթե այսօր բաժանություններ չլինեն, գուցե շատ հաճախ մարդիկ իրար սպանեն, և այդպես է լինում է։ Ամուսինը կարող է կնոջը խեղտելով սպանել, կինը կարող է թույն լցնել կամ ուրիշ մի բանով սպանել։ Եվ սա է պատճառը, որ Մովսեսն էլ թույլ տվեց հնարավորություն, որ այս կինը մեղադրելի չի, որովհետև հրեաների մոտ այսպիսի սովորություն կար, եթե ճաշը լավ չեփեր, կարող էր կնոջից հրաժարվել, իր քմահաճուկները եթե չկատարեր, կարող էր արձակել։ Եվ Հիսուս ասում է, եթե մեկը արձակում է առանց պատճառի, շնանում է։ Եվ որպիսի կնոջը չմեղադրեին շնության մեղքի մեջ, արձակված թուղթ են տալ, այս կինը, ամբասիրը, ինքը շնություն չի գործել, որպիսի այդ կինը հետո կարողանար խաղաղությամբ իր հորինական տանը ապրել։ Եվ շարունակության մեջ էլ ասում է, ով որ արձակվածին է առնում, նա էլ է շնում, որտեղ արձակվածը հիմնականում մեղադրվում էր շնության մեղքի մեջ։ Բայց վերադառնանք սկիզբը, ինչու Աստված կնոջ և տղամարդու միությունը ստեղծեց։ Աստծո առօրյայագործությունը, որ կարդում ենք, ասում ենք, Աստված 6-րդ օրում արարեց ամեն ինչ, 7-րդ օրը հանգստացավ, բայց կնոջ և տղամարդու միությամբ Աստված մինչև այսօր առօրյայագործում է, որովհետև ընտանիքի միջոցով Աստված հնարություն է տալիս աշխարհի մեջ բարի հոգիներ ծնելու, բարի զավակներ դաստիրակելու, առաքինության ու սրբության օրինակ լինելու, որպեսզի մարդիկ կարողանան նախ բարությամբ այս աշխարհը փոխել և երկրորդ ընկած հրեշտակների տեղը զբաղեցնել։ Եվ քանի որ ամեն ինչի մեջ էլ, ընտանիքի մեջ, ընկերության մեջ, աշխատանքի մեջ, Աստված մարդ հարաբերության մեջ, երբ որ սերը չկա, այդ ամենը շատ շուտ քանդվում է։ Եվ ցավոք սրտի այսօր մեր կյանքի մեջ շատացել են հաշվարկով ամուսնությունները, որ եթե այս մեկի հետ, կին կամ տղամարդ, եթե ամուսնանամ, ինչ պիտի շահեմ, ինչ օգուտ պիտի ունենամ։ Մեկը ձգտում է հարուստ կյանք ունենալ, թեև երջանիկ չլինի, ամեն ինչ ունենա, ոչինչ, որ իր ամուսինը դաժան կլինի, իրեն կդավաճանի, հարբեցող կլինի, կարևոր ամեն ինչով ապահոված կլինի։
Մեկն էլ մտածում է, որ շատ գեղեցիկ կին կամ ամուսին ունենամ, սա է ինձ համար կարևոր, բայց հոգևոր ներքին կապ չունենալ միասին։ Ինչպես որ շատ հաճախ հատկապես տեսնում ես արվեստագետների պարագայում, իրար հետ համատեղ ապրում են, բայց իրար հետ կապ չունեն։ Երբ որ իրեն ստեղծագործական միտքն էլ վերջանում է, իրար հետ ապրելն էլ անհնար է դառնում։ Ինչու՞, որովհետև երկուսի միությունը սերը չէ։ Եվ սեր բառը, գիտեք, ինքը 3 տառից է։ Մեջտեղը այդ տառն է։ Այդ այն Աստված է, որ տղամարդուն ու կնոջը միացնում է, երկուսը մեկ է դարձնում։ Դրա համար Հիսուս ասում է, այլևս երկու չեն, այլ մեկ են։ Եվ այն ինչ որ Աստված միացրեց, մարդը թող երբևէ չփորձի բաժանել, որովհետև ինչ որ այստեղ կապված է, կապված է նաև երկնքում։ Այստեղ ինչ որ միացված է երկնքում։ Եվ տեսեք, մարդու կամաց մարդու մեջ սիրո փոխարեն եկավ անձնական ցանկությունները։ Եվ այսօր գալիս ենք, ինչ ենք տեսնում, հավասարը հավասարի ապրելու փոխարեն երբեմն մարդիկ ձգտում են իշխել մեկը մյուսին, եւ եսասիրության հպարտության պատճառով էլ քանդվում են գեղեցիկ կոչված ընտանիքը, որ սիրո հողի վրա էր կառուցված, եւ սերն էլ, քանի որ ցամաքում։ Եվ ի՞նչն է սրա հիմնական պատճառներից մեկը, որ մարդիկ մոռանում են շատ կարևոր պարագաներ գործի դնել։ Ամենապարզ բառը՝ ես քեզ սիրում եմ։ Այս բառը չի ասվում ընտանիքների մեջ ժամանակ հետո։ Երբ որ իրար սիրում են, ընկերություն են անում, հանդիպում են, ամեն օր են այս բառը իրար խոսում, ամեն օր են այս բառերը իրար ասում։ Ամուսնությունից հետո կարծես այս բառերը մոռացվում են։ Եվ այդ հիմքը ամուր պահելու համար այս խոսքերը շատ կարևոր են։ Եվ ինչ ենք ասում մենք։ Դե գիտի, որ ես իրեն սիրում եմ։ Հո ամեն օր չեմ ասելու դրա մասին։ Կարող է չգիտի, որ ես իրեն շատ եմ սիրում։ Գիտի, շատ լավ գիտի, որ սիրում ես իրեն։ Բայց նաև հաճելի է, որ դու ամեն անգամ այդ խոսքերը շշնջաս իրեն։ Ինչու՞։ Որովհետև երբ որ դու քո դիմացին մարդուն ասում ես, ես քեզ սիրում եմ, դա նույնն է, երբ որ դու իրեն ասում ես, որ դու ինձ համար թանկ ես, շատ կարևոր ես ինձ համար, գնահատել ես ինձ համար, պաշտել ես ինձ համար, այսինքն ամեն անգամ դու քո այդ սերը վերարժևորում ես, թարմացնում ես, որպիսի այդ սիրո ամշահոտությունը չկորի։ Նույնը նաև ծնող զավակ հարաբերության մեջ կարող է սիրո պակասից բաժանումներ լինեն։ Երբ որ մայրը, հայրը կամ զավակները մոռանում են մեկը մյուսին ասել, որ սիրում ենք ձեզ, որ այդ սիրով ենք ուզում միասին ապրել, որտեվ տեսնում ես գեղեցիկ ընտանիք, ամուսնացան, սիրով զավակներ ծնեցին, տարիներ հետո ամեն մեկը մի ուղությամբ, երբեմն էլ տեսնում ես, ամուսիններն էլ իրար հետ չեն ապրում, մեկ տան մեջ ապրում են, բայց իրար ատում են։ Ինչու՞, որովհետև սերը չկա այլևս այդ մարդկանց մեջ, սերը չի կապում։ Եվ սա է պատճառը, որ հիմքը ընտանիքի իրական սերն, այն հոգևոր սերը, որ կա։ Դու գեղեցիկ մեկեդ, երբ որ ամուսնանաս, գեղեցիկ մարմինը չես կարող երկար սիրել, որովհետև գեղեցիկից գեղեցիկը միշտ հանդիպում է քեզ, եւ ամեն անգամ, երբ որ հոգևոր կապը չէ, դու ձգտում ես մարմնավորը, ինչպես որ Պողոս Առաքյալն ասում է, փախեք պոռնկությունից։ Այն մեղքեր, որ մենք գործում ենք ամեն օր, մարմնից դուրս են, բայց պոռնկությունը մարմնի մեջ է, եւ սա պղծում է Սուրբ Հոգու տաճարը, որտեղ այս մարմինը Սուրբ Հոգու տաճարն է։ Դու խելացի մեկը չես կարող երկար ապրել, որովհետև խելացիությամբ դու չես կարող երջանկությունդ գտնել։ Եթե ուշադիր նայել եք, պարս գյուղացի մարդիկ ավելի սիրով են իրար հետ ապրում, քան կրթված մարդիկ երբեմն։ Որովհետև իմաստությամբ մեկը մյուսին, նաև իմաստությունն էլ մարդուն հպարտության մեղքի մեջ է գցում, մեկը մյուսին սիրելու, հնազանդելու, զիջելու փոխարեն ուզում են իրար իշխել։ Եթե դու ուզում ես, որ քո ընտանեկան կյանքը առողջ լինի, դու պիտի համեմատես քո կյանքը նաև Աստծո հետ ունեցած քո հարաբերության մեջ։ Աստված առանց հոգնելու ամեն օր մարդուն սեր է խոստովանում։ Ամեն օր Աստված մարդուն գալիս է ասելու, որ ես քեզ սիրում եմ։ Եթե դու այս անտարբերությամբ Աստծո հանդեպ լցված ես, որ ժամանակ չունես, դու էլ դժվարանում ես այդ խոսքերը ասել, ուրեմն կնոջը թե զավակիդ հետ էլ չես կարող այդ սիրո հարաբերության մեջ ապրել։ Մեր դեպքում, որովհետև մենք մոռանում ենք, որ մենք մարդկանց առջև կանգնած ենք մարմնով, բայց Աստծո առջև կանգնած ենք մեր մտքերով։ Աստված մեր մտքերն է տեսնում, Աստված մեր մտքերն է կարդում, Աստված գիտի այս մարմնի ներսում քո հոգու մեջ ինչ է կատարվում։ Դու մարդկանց կարող ես այդպես ներկայանալ, մարդիկ երբեք էլ չհասկանան։ Օրինակ, այսօր շատ ընտանիքներ կան, շատ հմուտ թաքցնում են իրենց տան դժբախտությունները, իրենց իրար մեջ եղած ատելությունը։
իրար հետ, երբ որ մենակ են տան մեջ, իրար ատում են, չեն խոսում, երբ որ հյուր է գալիս, կեղծավորաբար ժպտալով դիմավորում են, խոսում են, ճանապարհում են, գնացին նորից ատելությամբ իրար հետ ապրում են։ Ինչու, որովհետև հոգևոր սերը չի այս մարդկանց կապողը։ Եվ դրա համար Աստված էլ մարդու խստասրտության, անտարբերության, չարության պատճառով թույլատրեց բաժանումը, որպեսզի մարդիկ իրենց կյանքերը կարողանան փրկել։ Բայց երբ որ դու այդ սերը մոռացնում ես, պատրում ես նաև այն նամակները, երբեմն որ դու գրել ես, նշանակում է, որ այն ինչ-որ եղել է սուտ է քո կյանքի մեջ։ Մերժում ես նաև այդ սիրո ներկայությունը, թեև ժամանակավոր, թեև հրոպեական, թեև քո ակնթարթ, այդ ամենը դու մերժում ես քո կյանքի մեջ։ Եվ Աստծո ստեղծագործությունը նաև խաթարվում է։ Ամեն ինչ խաղաղ է, լավ է, գեղեցիկ է, երբ որ դու կարողանում ես ներդաշնակության մեջ ապրել։ Օրինակ, գիտեք, երբ որ մարդիկ ծովը խաղաղ է, բոլորը դառնում են նավապետ, որ իրեն կարող են այս ծովը հանգիստ կտրել, անցնել, բայց երբ որ իրական փոթորիկը բարձանում է, այդտեղ շատ հմտություն է պետք նավը այնպես վարելու, որպեսզի չհարվածես ժայռերին կամ ծանծղայի մեջ չհայտնվես։ Այնպես էլ մարդու կյանքի մեջ, որ փորձություններ, դժվարություններ չկան, մարդիկ սիրո մեջ են, հենց նեղություն, հատկապես ֆինանսական նեղություն, մի փոքրիկ տնտեսական խնդիրներ մարդկանց ընտանիքի մեջ գժտություն առաջանում է, որովհետև իրենց խաղաղությունը, հանգստությունը չեն կարողանում պահել։ Եվ տեսեք, պսակի ժամանակ հարց են տալիս, չէ՞, խոստանում ես Տեր եւ հնազանդ կամ Տեր եւ պաշտպան լինել նեղության, դժվարության, փորձության, հիվանդության ժամին, ուրախության ժամին, հարստության ժամին։ Բայց մեկ էլ տեսնում ես ընտանիքում ինչ փոքրիկ հիվանդություն, մի փոքրիկ տկարություն, սերը ոչնչացավ եւ շատ հաճախ էլ ոմանք մեկը մյուսին թողնում են։ Եվ հատկապես, երբ որ մարդը անթամալուծություն ունի, երբ որ մարդը ֆիզիկական տկարություն ունի, այլևս չի կարող այնպես կենսագործել, ինչպես առողջ վիճակում, ամուսիններից մեկը հրաժարվում է նրա հետ ապրելուց։ Ինչու է սա այսպես, որովհետև հոգևոր անթամալուծությունը ավելի վտանգավոր է, քան մարմնավոր անթամալուծությունը։ Ֆիզիկական տկարությունը դեռ մարդու կյանքի վերջը չէ, բայց հոգևոր տկարությունը, հոգևոր անթամալուծությունը ոչ թողնում է մարդը սիրի, ոչ կարողանում է մարդը տեսնել, ոչ կարողում է գնահատել, ոչ էլ ունենցածը արժևորում իր կյանքի մեջ։ Ամեն ինչ ոչնչացնում է։ Եվ սա էր պատճառը, որ փարիսեցիներն էլ Հիսուսին տեսեք փորձելու մտադրությամբ, ինչու, որպեսզի Հիսուս արդարացնի իրենց գործելա, ոչ ասեն տեսեք, Հիսուսն էլ ասաց, որ կարող եք բաժանվել։ Հիսուսն էլ ասաց, որ կարող եք, թե սերը վերջացել է, բաժանվեք, բայց սերը ինչպես կարող է վերջանալ։ Սերը երբեք չի վերջանում։ Սերը աշխարհում միակ բանն է, որ չի անհետանում, ինչպիսին կա, այդպիսին մնում է։ Պարզապես մենք ենք, որ սիրո գույները փոխում ենք, սիրո տեսակները փոխում ենք, սիրոն տարբեր անուններ ենք տալիս, եղբայրասիրություն, մարդասիրություն, ընկերասիրություն, բարեկամասիրություն, բայց հոգեսիրությունը, հոգուսերը մենք չենք պահում եւ դրա մասին չենք էլ անդրադառնում, որ մարդու հոգին պետք է սիրես։ Այդ դու մեկի հետ պատրաստ ես ծերանալու, քո ամբողջ կյանք այդ մարդու հետ կիսելու, ուրեմն կարիք չունես այդ մարդուն սեր խոստովանելու եւ նրան քո կեսը դարձնելու, որովհետեւ որ պահին, որ դու կանգնեցիք Աստծո առջև, ձեր սերը բացահայտ Աստծո առջև խոստովանեցիք, այդ պահից մարդը դադարում է երկու հոգի լինել, այլևս մեկ մարմին են դառնում՝ միասիրտ, միախորուրդ ու միաշունչ։ Եվ ինչպես կարող է մեկ սիրտը հետո բաժանվել, երկուսն էլ պիտի պատրվեն հետո, երկուսն էլ պիտի վնասվեն։ Եվ մեր սիրտը այնպիսի օրգան է, որ հատվածն էլ վնասվի, ամբողջ էությունն է իր վնասում, ամբողջ իր գործունեությունն է խաթարվում։ Եվ երկուսն էլ հետո ինչքան էլ որ կասեն, բաժանված մարդ, որ ինքը երջանիկ է, խաղաղ է, չէ, չի կարող սիրո պակաս ունեցող մարդը խաղաղ ու երջանիկ լինել։ Դու կարող ես ընդամենը խնդիրներից խուսափել, փախնել այդ խնդիրներից, բայց ոչ երբեք հանգստությունդ գտնել քո կյանքի մեջ։ Եվ ի՞նչն է սրա հիմնական պատճառներից մեկն էլ, որ մարդը աստվածսիրությամբ չէ ընտրում այնում հետ ուզում է ապրել, աստվածսիրությամբ չէ անցնում այն ճանապարհը, ինչի համար որ կոչված է աշխարհի մեջ։ Տեսեք, երբ որ Աստված Եվային բերեց, տվեց Ադամին, Ադամը ի՞նչ կոչեց Եվային։ Կյանք։ Կյանք կոչեց, ինչու, որովհետև գտավ մեկին, ում հետ կարող էր ուրախանալ, ում կարող էր իր երազները պատմել, ում կարող էր ցավեր իր խնդիրները պատմել, ում հետ կարող էր պարզապես երազել։
կամ իրեն լսող գտավ, որում կարող էր խոսել անդադար եւ մյուսը լսել։ Եվ հիմնական պատճառներից մեկն էլ ընտանիքի մեջ, երբ որ ամուսինները չեն կարողանում իրար լսել, ժամանակ չունեն, հոգնած են, գլուխը ցավում է, վաղը կխոսեն, եւ այսպես ժամանակ խնդիրները կուտակվում, հետո միանգամից քանդում են այն ամենը, ինչ որ Աստված ստեղծել էր ասելով. աճեցեք, բազմացեք, երկիր լցրեք եւ դրանց տիրեցեք։ Եվ խանգարվում է նաեւ Աստծո արարչագործությունը։ Մենք այս ճանապարհով նաեւ քանդում ենք Աստծո արարչագործությունը, որտեւ մենք կոչված ենք Աստծո գործը շարունակելու եւ թողնում ենք Աստծո գործը, ամեն մեկս մեր գործն ենք ուզում սկսել։ Ամեն մեկս մեր ճանապարհով ենք ուզում գնալ, բայց մարդը նաեւ կոչում ունի իր գործի զատ երկուսով միասին Աստծո գործը կատարելու եւ Աստծո ընտրած ճանապարհով շարժվելու համար։ Եթե ոչ, ուրեմն գնում ենք այս ճանապարհով։ Արևմուտքում այսօր այդ սկզբունքը կա, մարդիկ ամուսնանում են որոշակի ժամանակ, զավակ են ունենում, բաժանվում են միայնակ ապրելու համար, որ որպեսի ոչ ոք իր գլխին հանկարծ իշխանություն չունենա։ Այսօր Հայաստանն էլ է մուտք գործել, շատ փող եմ աշխատում, ինձ պետք է, որ մեկի հետ ամուսնանամ, մեկն էլ ինձի որոշի, ես ինչ ուտեմ, ինչ հագնեմ, ուր գնամ։ Սա էլ եսասիրության մյուս դրսևորումն է, որ դու միայն քեզ համար ես մտածում։ Ինչ շատ հաճախ, երբ որ մարդիկ զանգում են, հատկապես կանայք, որ խնդիրներ ունեն իրենց ամուսնական կյանքում, ես մեկ բան եմ ասում։ Հիշեք, որ դուք այդ մարդկանց կողքը հենց այնպես հայտնված չեք, նրանց փոխելու համար եք նաև, նրանց սեր ցույց տալով փոխելու համար եք։ Եվ նաև ամեն մեկս մեր խաչն ունենք այդ ճանապարհով անցնելու։ Երբ որ դու քո խաչից հրաժարվում ես, նաև դու կոնտրությունից ես հրաժարվում, որտեղ դու ես ընտրել։ Մեզ ոչ ոք չի ստիպում ում հետ ապրել, ում սիրել, ում հետ ամուսնանալ։ Մենք ենք ընտրում։ Եթե դու ընտրել ես, ուրեմն այդ ընտրության մեջ ամեն ինչ պիտի պատահի։ Շատ հեշտ է գեղեցիկին սիրել, առողջին սիրել, խելացին սիրել, շատ հեշտ է։ Բայց այդ նույն մարդը կարող է հայտնվել չկանխորոշված իրակի մեջ, պատահար լինի, դեպ պատահի, հիվանդություն, ուրեմն պիտի հրաժարվես։ Կոնտրությունն է միայն տխրության, ուրախության պահին չէ, հավերժ միասին անցնելիք ճանապարհը։ Եվ գիտեք, մի օր շատ մի գեղեցիկ պատմություն կա, սիրելիներ, որ մի մարդ մտնում է դեղատուն, ձեռքը վնասված, ասում է շուտ արեք, էլ ասում է ձեռքը սկապեք, որովհետև ժամը 12-ին հիվանդանոց պիտի գնամ կնոջս այցելության։ Ասում է ի՞նչ է պատահել հայրիկ քո կնոջ, ասում է հիշողություն չունի, կորցրել ինքը, ոչ ոքին չի ճանաչում։ Դե ասում է քեզ համար ի՞նչ տարբերություն, որ հիմա շտապում ես, մեկ է քեզ չի հիշում, երբ էլ գնաս, կարևոր չէ ինքը ինչ է զգում, կարևորը դու կգնաս։ Ասում է ինքը չի հիշում, որ ես իր ամուսինն եմ, բայց ես հո գիտեմ, որ ես իր ամուսինն եմ։ Ինքը չի հիշում, ինքը չգիտի, բայց ես գիտեմ, որ ես իր ամուսինն եմ։ Եվ ամեն օր այդ նույն ժամին այս մարդը գնում էր իր կնոջ հայեցելության։ Տեսեք, ինչքան սեր ու հոգատարություն կա, որովհետև նույն վիճակում դու կարող ես հայտնվել, նույն այդ առողջական խնդիրը դու կարող ես ունենալ, եւ որտեղ մնաց այն կապող սերը, որ մեզ լիարժեք է դարձնում։ Ուրեմն Աստծո խնդրանքը, Աստծո օրհնությունը մարդուն մեկն է, որ երբևէ միայն լավ օրերի համար իր կողքին չլինենք։ Սա նաև Աստծուն է վերաբերվում։ Մենք նաև Աստծո հանդեպ ենք այդպես։ Երբ որ մենք առողջ ենք, ուրախ ենք, փող ունենք, խաղաղ ենք, մեր գործերը լավ են, մենք տարվա մեջ գրեթե 1 կամ 2 անգամ ենք Աստծուն լիարժեք հիշում։ Բայց երբ որ նեղության մեջ ենք, ամեն վարկյանը մեր հայացքը վերևէ բարձրացած։ Սա լավ է, որ նեղության ժամին դուք հիշում եք Աստծուն։ Սա նշանակում է դուք շարունակում եք վստահել, բայց սա սեր չի Աստծո հանդեպ։ Սա Աստծո սերը շահագործել է, Աստծո սերը ձեզ համար օգտագործել է։ Նույնն էլ ընտանիքի մեջ է։ Երբ որ դուք այսպես եք վերաբերվում մեկը մյուսին, ուրեմն այդ սերը չի կարող մեզ երկար պահել։ Թող Տերը օրհնի բոլորիս, սիրելիներ, խաղաղության մեջ պահի, որ ամեն մեկս ինչ քայլ որ մենք պիտի անենք, ուր պիտի գնանք, ինչ գործ պիտի սկսենք, խնդրեք Տիրոջից թող իր սերը ամուր հիմքով դնի այդտեղ, որպեսզի կանգուն, որովհետև պետությունն էլ, հայրենիքն էլ փոքրիկ ընտանիքների նկարագիրն է։ Եթե մեր ընտանիքներում խաղաղություն չկա, մեր ընտանիքներում սեր չկա, մեր հասարակության մեջ էլ այդ սերը չի լինելու, մեր հայրենիքի մեջ էլ չի լինելու։ Հայրենիքը պատկերն է քրիստոնյա մարդու։ Հայրենիքը պատկերն է ընտանիքի, ինչպիսին ընտանիքն է, այնպիսին հայրենիքը պիտի լինի։ Ինչպես որ ամեն օր բաժանված ընտանիքներ կան, այսօր ամեն օր բաժանված հասարակություն կա։
մեկը մյուսին չլսող, չհանդուրժող, չգնահատող, իր սեփական եսը պարտադրող, իր ցանկությունները հրամայող եւ այդպես քանդելով, շարունակելով ապրել։ Իսկ Աստծո կամքը մեկն է, որ մենք ամուր ընտանիքով ունենանք հզոր եկեղեցի, հզոր հայրենիք եւ հզոր հասարակություն, որ կարող է իր կյանքով ու կենցաղով բարությամբ հաղթել այս աշխարհում գոյությունող ամեն օր շատացող չարի զորությանը։ Թող Տիրոջ Սերը խաղաղություն ամենքիդ պահապան լինի, այժմ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։